Ali Shnagaleng, pe patrucion zanotasnelu hamar, men kunink patmuchan zrakir maestrotsi mech. Vor nu vesk pagana 4 tasntatsknere. Mer patmuchuna 4 taper hankvarnelu pajnatsenk, yev amen mek mek gisamiayov drvelik tasntatsknere. Hima gakun patgener bidesnak, arachin tasntatsken, arachin tasntatski mech nor egashagetmu pit zanotana mer patmuchyan nakhnagan shorchanerun. Մենք մեր հայրենիքը կոչում ենք Հայաստան, հայք։ Հարևան ժողովուրդների կողմից այն անվանվել է Արմենիա, Սոմխեթի և այլն։ Հայկական լեռնաշխարհը գտնվում է Փոքր Ասիայի և Իրանի բարձրավանդակների միջև։ Ծովի մակերևույթից ունի 1500-ից 1800 մետր միջին բարձրություն և ավելի բարձր է, քան հարևան երկրները, որի պատճառով այն կոչվել է Լեռնային կղզի։ Հոս ունենք մենք ցայնը, ունենք տեքստը և ունենք նգարը։ Ամեն տասնտասներում մեջը, ամեն տասնտասներում մեջ պիտեսնակ աս երեքին իրար հետ աշխատելու ձևը, հոս թյուրչը նգա տեքստը ավելի մեծ ծնելու, նգարը ավելի բզդիկ ծնելու, նգարը շարժելու և այլան։ Ինչպես նաև ամեն մեկ տասե վերջ, թյուրչունը ունենք դարբեր վարժություններով վերհիշելու տասին փոխանցելությունը։ Աս բարակային հարցումներ են, որ Դիկրանը պիտի փորձե պատասխանել գալ ժամանակվա մեջ, Դիկրան։ Ուրեմն այս շրջանը 15 հարցումներու շրջանն է, որոն համար 3 րոպե դրված է, և Դիկրանը կփորձե զադել շիրակ պատասխանները։ Այս բարակային ձև մնե վերհիշելու համար այս տասը։ Այս տասը դուք լսեցիք արևելահայերենով, ինչպես ասինք այս ծբրոցը 6 լեզուներով պիտի դրվի։ Природный мир Армении. Армянское Нагорье. Возникновение и становление армянского народа происходило на армянском Нагорье. Мы нашу родину называем Хаястан, Хайк. Соседние народы именовали ее Арменией, Сомхети и так далее. Այս բարակային դարբեր վարժությունը տրաձենք, մեկ հատ գուզեք վարժությունը տեսնել, հոս ցերսորված կարդեսն է, որ պիտի հիմա տեսնեք պազլի մի միջոցով, պիտի փորձեք այս պազլը գազմել, որու մեջը քաղաքները հիշելով, քովքովի մոտեցնելով, պիտի ստեղծեք հաջող պազլը։ Եթե վերհիշել գուզեք, կնաք միշտ ետ վերադառնալ կարդեսին, ցևերը կան, որու միջոցով կգտնեք վերջնական լուծումը։ Նույնպես ժամանակով սահմանված է, որոշ ժամանակվա մեջ պիտեսնակ, թե որքան կարող եք ունել, և այդ թիվերը գարցանակրվին թբրոցինքով։ Երբ դուք ձեր վարժությունները գնեք, մեր դետաբեյսի մեջը գարցանակրվին ձեր արդյունքները, և այդ համեմատ ուսուցիչը գնա որոշ ձևով նիշերու վերադառնալ։ Քևեր ու լիջերը։ Աշխարհակրական իր բարձր թիրքին շնորհիվ, հայկական լեռնաշխարհը առաջավոր Ասիո խոշոր քևերու ճրափաշխն է։ Այստեղ են սկիզբ գարնեն եփրատ։ Հոս ուրեմն այս մասին վարժություն ունելու համար խաչպարմ ունենք, նույն տասի մեջ սորված պարերը, դեղերը, լեռները, քեդերն է, որ պիտի օգտագործենք խաչպարը լեցնելու համար։ Ուրեմն ինչպես գիտեք, հայերը աշխարհի 4 կողմն են, և ամեն մեկը դարբեր լեզում ունի որպես նախավարություն, և հոս անգլերենից սովորել գնա անգլերենով լսել նույն տասախոսությունը։ Due to its high geographical location, the Armenian highland is a watershed for major rivers in foremost Asia, the rivers Euphrates, Tigris, Chorok, Arax, Kora, all flow from there. As բարակային flip chart-եր են, որոնց մեջ պիտի հարցումը հարցվի և փորձենք պատասխանել, վերջը քարտի ետևը գտածենք և ետևը գտեսնանք պատասխանը։ Գրգին ժամանակով չափված է, 19 հարցում ունենք, ամեն մեկ հարցումին պատասխանը քարտին ետևն է, եթե վերհիշել գուզենք։ Այս տասընթացքին ամեն մեկ հանգրվանին, ամեն մեկ տասը, որ ամեն մեկ շաբաթ կդրվի, այդ տասին վերջ փոքր քնություններ կան, մեկ տասը մյուսը կարելի չի անցնել, եթե առաջինին քնությունը չանցնենք, օքե։ Ուրեմն բարդատիր փոքր տեստեր են, որոնց միջոցով գնանք հաջորդ շաբաթվա պրոգրամին անցնել։ Ուրեմն կգնգալվի, որ ամեն անց, ամեն շաբաթ պետք է եղած ժամանակը դա այդ տասը վերջացնելու և հաջորդին անցնելու։ Այս կանվադմության մասին քիչ վերջ խոսենք ուրիշ բաների մասին։ Շնորհակալություն։